Վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 94-րդ հոդվածը լրացնել նոր պարբերությամբ, որով կսահմանվի դրույթ այն մասին, որ աշխատողի տարիքը չի կարող հանդիսանալ օրինական արգել կամ պատճառ աշխատանքային պայմանագիր չկնքելու համար, բացառությամբ այլ օրենքով կարգավորվող դեպքերի։ Նախագծով առաջարկվող կարգավորումը իր բովանդակությամբ չի համապատասխանում օրենսգրքի 94-րդ հոդվածի բովանդակությանը եւ այդ հոդվածով ամրագրվող կարգավորումներին, որոնք վերաբերում են աշխատանքային պայմանագրի տեսակներին եւ ըստ էության սահմանում, որ աշխատանքային պայմանագրերը կարող են լինել երկու տեսակի՝ անորոշ ժամկետով եւ որոշակի ժամկետով։ Եվ երկրորդ՝ միայն տարիքին վերաբերող արգելքի առանձին դրույթը սահմանել ընդունելի չէ, քանի որ անհրաժեշտ է օրենսգրքում արգելք սահմանել նաև այլ հիմքերով խտրականության դրսևորման դեպքերի համար, օրինակ սեռի, ռասայի, էթնիկ կամ սոցիալական ծագման մասով։ Տեղին է նաև նշել, որ օրենսգրքի 15-րդ հոդվածի առաջին մասով հստակ սահմանված է, որ աշխատանքային իրավունքներ ունենալու և պարտականություններ կրելու ունակությունը հավասարապես ճանաչված է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար։ Եվ ամփոփելով տեղեկատվությունը, առաջարկում ենք նախագծով քննարկվող գործող օրենսգրքի հոդվածը թողնել ամփոփող։ Այսինքն, ըստ էության ի՞նչ է ստացվում, որ մեր սահմանադրության մեջ խտրականությունը արգելող շատ հստակ հոդված կա։ Այո, հոդված 29 արգելում է խտրականությունը բոլոր հիմքերը։ Բայց հիմա տեսեք, մի դեպքում, բայց մյուս կողմից մենք տարբեր հազանգներ ենք ստանում, որ խտրականության տարբեր դրսևորումներ այնուամենայնիվ աշխատաշուկայում տեղի են ունենում, և այս հարցը, պարոն Թաթույան, ձեր կարծիքով մենք ո՞նց պետք է լուծենք։ Այսինքն, սահմանադրության են հոդվածը, որ մենք ունենք, որ խտրականությունը սեռից, տարիքից, ռասայից, սոցիալական կարգավիճակից և այլն, այդ կարգավորումը մենք բավարարա, թե այնուամենայնիվ մենք օրենսդրության մեջ ինչ-որ փոփոխություններ պիտի անենք։ Հիմա պարոն Թաթույան, արձագանքի։ Պարոն Վարչապետ, ճիշտ ես ուզում էի հարցը ուղղել Տիկին Բաթոն, եթե կարելի է, որ ամբողջական ուղղակի պատկերացում կազմելու համար։ Շատ լավ։ Իրականում, այո, պարոն Վարչապետ, մենք ունենք օրենսգրքում հստակ խտրականությունը արգելելու անհրաժեշտություն, և նորից եմ կրկնում, բայց այն համապարփակ, այսինքն բոլոր հիմքերով պետք է արգելենք և ոչ միայն տարիքով, և ուզում եմ նաև տեղեկացնել, որ մենք արդեն այս ամիս նախաձեռնում ենք օրենսգրքի հանրային քննարկումներ, և հենց այդ նպատակով նաև այս բոլոր առաջարկները և ընդհանրապես միջազգային կոնվենցիաներին և պարտավորություններին համապատասխանեցնելու կարիք կա, և դա պետք է ամփոփ իրականացնենք, դրա կարիքը կա, որպեսզի արդեն իմպերատիվ ձևով պաշտպանությունը նաև իրականացնենք։ Հիմա պարոն Թաթույան, այստեղ խոսքը մենակ աշխատանքային խտրականության մասին պետք է լինի, թե ընդհանրապես խտրականության մասին պետք է լինի։ Պարոն Վարչապետ, նախ ձեր այն դիտարկումը ես կարծում եմ ամեն դեպքում կարևոր է, որ սահմանադրության նորմերը գործում են անմիջականորեն, և դրանք իհարկե պետք է նաև պրակտիկայում գործադրված լինեն։ Աշխատանքային օրենսդրության մասով իհարկե բոլոր հիմքերը նկատի ունելով, բայց ամեն դեպքում աշխատանքային օրենսգրքը ես կարծում պետք է ունենա սկզբունք, որը նաև խտրականության երաշխավորված առավել արգելքը ապահովի, որովհետև մենք այսօր պրակտիկայում իրականում ունենք դեպքեր, ինչպես դուք նշեցիք, մասնավորապես սերով պայմանավորված, օրինակ հատկապես կանանց հետ կապված մենք ունենք խնդիրներ, և տարիքային նաև սահմանափակումներով ունենք խնդիրներ, երբ գործատուները իրակ այդ պրակտիկային դիմում են, և աշխատանքային օրենսդրության ընդհանուր սկզբունքները հաճախ հնարավորություն չեն տալիս, որպեսզի առավել արդյունավետ պաշտպանություն իրականացնել։ Այսինքն, մենք ընդունում ենք, որ օրակարգում այսպիսի հարց կա, բայց միայն տարիքովը սահմանափակելը կնշանակի, որ մյուս դեպքերում խտրականություն թույլատրվում է անուղղակիորեն, եթե ասում ես ես մի դեպքով չի կարելի խտրականություն անել, ավտոմատ ենթադրվում է, որ մյուս դեպքերով կամ առնվազն կարող է մեկնաբանվել, որ մյուս դեպքերով կարելի է անել, եթե գնում ենք այս ճանապարով, ուրեմն պետք է հստակ սահմանենք բոլոր դեպքերը, որտեղ մենք ասում ենք, որ խտրականությունը արգելվում է, ինչպես սահմանադրական շրջանակը ընդգրկող տրամաբանություն պետք է դրվի
օրենսդրության մեջ եւ կարծում եմ, որ այս առումով նաեւ հեղինակի հետ կարելի է աշխատել, որպեսզի ամբողջական տեսքի վեր։ Պարարչապետ, մենք նույնպես հաշվի առնելով պրակտիկան, պատրաստական ենք մեր գործընկերների հետ աշխատելու վերջնական տարբերակի հետ կապված։ Իսկ պրակտիկան ընդհանրապես այդպես չի, դուք ներգրաված չեք լինում սովորաբար։ Իհարկե, նկատի ունեմ հիմա, ձեր, քանի որ ձեր հանրահարական եղավ սոցապնախարի, որպեսզի մենք այդ, ես առաջարկեցի հենց այս փուլում ներգրավենք, դե իհարկե։ Դե մեր կանխավարկածն է, որ մարդու իրավունքների պաշտպանը բոլոր դեպքերում պետք է ներգրաված լինի, որովհետև մեր ուրենձրությունը պետք է լիարժեքորեն համապատասխանի մարդու իրավունքների պաշտպանության ընդունված, մեր կողմից ընդունված ստանդարտների, միջազգային ստանդարտների։ Ըստ այդմ հարց, այլ հարցեր, ելույթներ կան հասկապակցությամբ։ Չկան ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված։